ունեցել են գնանկում եւ ես արդեն ասացի, որ համաձայն են կենտրոնական բանկի դիտարկումների հետ, որ գնանկման պատճառներից մեկը նաեւ համաշխարհային շուկայում հումքային եւ պարենային ապրանքների գնանկման ներթափանցումն է մեր տնտեսում։ Մյուս տարի, այսինքն այս տարի ակնհայտ էր, որ պետք է դա վերականգնել, որովհետեւ գնանկումային միջավայրից հետո, եթե քեզ մոտ աճում են նաեւ ներքին պահանջարկը եւ կան դրական զարգացումներ, բնականաբար պետք է այդ կները հետ կան։ Մենք, եթե չեմ սխալվում, առաջի 5 ամիսների ընթացքում արդեն ունենք 12 ամսյա 1.6% գնաճային միջավայր, որը որ ամեն դեպքում մեր նման տնտեսության համար պատահական չէ, որ 4% թիրախ է ընտրվել, որովհետև 4% գնաճային գնաճն է, որը որ ընդհանուր տնտեսության մեջ ստեղծում է ռեսուրսների վերաբաշխման համար ճիշտ հենքեր, որպեսզի նա չտուգանվի տնտեսական աճը։ Սա է հիմնական։ Այսինքն արտարածվում ենք, որ օլիգարխները իրենց ներգրավում են։ Ես այդպեսի բան չասի, ես չեմ կարող ասել, որովհետև գիտեք, դա իմ մանդատի ներքո չէ, որ ես կարողանամ վերլուծում կատարեմ կոնկրետ ապրանքի, որ գինը ինչի համար է բարձրանում։ Որպեսզի ես այդպեսի դատողություն ունեմ, պետք է նաև արժեշտական վերլուծեմ։ Այսինքն կոնկրետ, չգիտեմ, ենթայենք թխվածքի կամ հացի կամ ձեր ասած որևէ այլ ապրանքի տեսակի, ինչի համար է գինը բարձրանում։ Դա ֆինանսների նախարարության մանդատի ներքո չէ։ Ես մակրոտեսական ընդհանուր վերլուծում եմ անում, որը որ կարծում եմ, որ 1.6% գնաճը արդարացված է։ Բանալին միջնաժամկետ ծրագրի բնակչությանը մի ոգևորիչ բան կարող ենք ասել։ Այո, իհարկե։ Տեսեք, մենք միջնաժամկետ ծախսերի ծրագիրը ձեր դատին կհանձնենք անպայման, ինչ որ պայմանավորվել ենք, մենք պատրաստվում ենք հաջորդ շաբաթ ունենալ կլոր սեղան եւ մանրամասը կներկայացնենք։ Ամենակարևոր մեխը, գիտեք, մենք որպես մի քանի անգամ ես շեշտել եմ, մենք որպես կարողանանք ձեր ասած սոցիալական խնդիրները ջուրին կերպով լուծենք, համար առաջինը մենք պետք է ստեղծենք հենքեր տնտեսական աճի համար։ Այսինքն, եթե մենք մեծ շեշտադրում հիմա անենք աշխատավարձ եւ մնացած աճերի վրա եւ նորից ավելի քիչ ուշադրություն դարձնեն կապիտալ ծախսերի, շատ մեծ է ռիսկը, որ հետագայում մենք ունենալու ենք ավելի բարդ միջավայր, այն ինչ որ Հունաստանում եղել է։ Պարտք ենք վերցնելու եւ ընթացիկ ծախսեր անենք։ Հիմա նոր սցենարը, որը որ մենք ներկայացրել ենք հանրության դատին, էապես փոխել ենք մենք մոտեցումը։ Եթե ուշադրությամբ նայեք, օրինակ ընթացիկ առաջիկա տարիներին, առաջիկ տեսեք, առաջիկա տարի այնուամենայնիվ ընթացիկ ծախսերի մեջ առայժմ մենք աշխատավարձերի աճ ենք գնում, բնականոն աճով ենք մենք շարժում, այսինքն բնականոն աճը դա այնքանը, որքան որ քո տնտեսությունը աճի, բնականաբար նաև մենք ունենք հանրային հատվածի վճարման մասին օրենք, որը որ նախատեսում է հանրային ծառայողի համար բնականոն աճեր։ Տարին 2% կամ 3% բնականոն աճ, սա է դերված ընդհանուր սցենարում։ Իհարկե, եթե մենք կաճողվի շատ ավելի բարձր տնտեսական աճի տեմպեր ունենալ, բնականաբար մենք նաև դրանից ածանցված նաև կվերանայինք եւ կբարձրանանք, արդեն տրամաբանական կլինի, որ ընթացիկ ծախսերը ավելի բարձր տեմպերով աճացնեն։ Կենտրոնական բանկի եւ ձեր կանխատեսումը տնտեսական, ասեմ, որովհետեւ կենտրոնական բանկը ամենայն դեպս դուք պետք է ուշադրություն դարձնեք, որ դրամավարկային քաղաքացիական ծրագիրը ուղարկել է ազգային ժողովը, դա առաջին երամսյակի դրամավարկային քաղաքացիական ծրագիրն է, այսինքն նա այդ կանխատեսումները արել է 2016 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, եւ բնականաբար կենտրոնական բանկը իր գործիքակազմի ներքո երամսյակը 1 է ճշգրտում։ Հիմա եթե նոր ծրագիրը նայենք, կենտրոնական բանկի նոր ծրագիրը, ես կարծում եմ, որ ամենայն հավանականությամբ շատ ավելի կմոտենա կառավարության ծրագրին, բայց ես մեկ անգամ եւս ուզում եմ շեշտել ընդհանուր շրջանակը, թե ուր են գնում մեր տնտեսությունով եւ կենտրոնական բանկի եւ կառավարության կանխատեսումները համընկնում են։ Կանխատեսումը եւս շատ համեստ է, ինչու՞։ Միայն 2017 թվականի համար, որը որ նաեւ համընկնում է եւ մեր կանխատեսման հետ եւ կենտրոնական բանկի կանխատեսման հետ, շմորման 3.2% ենք եղել։ Ժորժ, ես ուսանում եմ ազգային ժողովի տնտեսական ակտիվության ցուցանիշը միջ անցյալ տարի միջով ունիս աճում էր, հետո արդեն ունիսի տեմպերը դուլացավ։ Այս տարի ոնց է կանխատեսում, այս տարի լա շատ բարձր առաջին 5 ամիսները։ Մենք ամեն դեպքում կարծում ենք, տեսեք, ոչ թե պետք է ուղղորդենք տնտեսական աճի ցուցանիշը։